Ավել մի պահ շատ վախեցի, բայց հետո կարծես ամեն ինչ շտկվեցի, ի՞նչ էր պատճառը։ Պատճառը նոր չէ, դեռից լարվածություններ, իմ կարծիքն է դա։ Ծանր վնասվածքից հետո վերականգնվեցի, բայց միջազգային մրցահարտակ բարձրացա միանգամից մեծահասակների։ Ճիշտ է, փորձեցի 23 տարեկանների, մինչև 23 տարեկանների հրման ռեկորդը բարձրացնեմ։ Երկու մոտեցում ինձ հնարավորություններ են ձեռվել, ուղղակի բաց թողեցի այդ շանսը, շատ եմ ցավում այդ։ Իսկ կարող էի այս մրցմանը շատ կիլոգրամներ բարձրացնել, որովհետև պարանոցներին շատ լավ է պատրաստվել, ուղղակի ինձ հանգարեց մի փոքր լարվածությունը։ Հուսանք աշխարհի առաջնության այլ ոչ մի բան։ Ոչ մի բան չի խանգարի ինձ աշխարհի առաջնությանը։ Եվ պատրաստ ես։ Անպայման։ Հա, անպայման։ Այսօր վանես կպատրաստեմ։ Հաղթանակս նվիրում եմ Յուրի Վարդենյանի հիշատակին, նախարարինը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ հայ ազգին, իմ մարզիչներին, հավաքականի գլխավոր մարզիչ Փաշիկ Ալավերդյանի գլխավորությամբ բոլոր մարզիչներին, իմ մարզիչ անձնական մարզչիս Հարություն Եղոյանին։ Այս մրցմանը մասնակցում է Յուրի Վարդենյանի շաբիկով և նրա անձնական դարոշներ այս։ Ես ուզում եմ այս հաղթանակը միայն նվիրեմ, ճիշտ է, փորձում էի առաջիտեղ գրավեի, նոր նվիրեի, բայց թե այդ նպատակը ի սկզբանե պահել էի և ոչինչ, մյուս անգամ կաշխատեմ առաջիտեղը, որպեսզի նվիրեմ նրան հաղթանակը։